Բարև ձեզ, արդեն 6-րդ այսն է, մարդկա տաճախում է մեր կինեզի թերապիայի կենտրոն, ունի ողնաշարի շատ ցուր ցավեր, խնդրեմ մարդկա ջան, երկու բառով պատմեն ձեր մոտ ինչ պրոբլեմներ, ինչքան ժամանակ է ցավոնա, ուրեմն ամիսը կես ցուր ցավեր եմ ունեցել, ստուգվելուց հետո, որ ողնաշարի ճողովածքը սենց ասած գրիժա, ու այցելել եմ ձեզ մոտ, ցուր ցավերով, սենց ասած կրացած վիճակ այլ ինձ մոտ, ուրեմն 4-րդ պարամունքից հիմա ես ուզում եմ ինձ շատ լավ, նորմալ, դզված, ինձ ասած, ոնքան գիշեր են ցավերը, գիշեր են ցավերը, չունեմ դրի վանցելա, ինձ ասած, ու շարունակել եմ երկրորդ կուրսը, ու արդեն լավ վիճակը, կարողացել եմ լավ սկսել, ուրախ ենք, առողջություն ձեզ, ես ձեզանից շատ շնորհակալ եմ, դոկտոր ջան, առողջություն, շնորհակալություն